Սերժ Սարգսյան, ներկայացեք ձեր անուն, ազգանուն, հայրենիքը։ Սերժ Ազատի Սարգսյան։ Պարոն Սարգսյան, ձեզ բոլորը ճանաչում են, բայց դատական նիստի կարգն է այդպես, որ ներկայանաք ձեր անձի տվյալները նաև հայտնի։ Երբ եք ծնվել, որտեղ։ 1954 թվականի հունիսի 30-ին Ստեփանակերտ քաղաք։ Ազգությամբ հայ, հայ քաղաքացի։ Ազգությամբ հայ։ Մի փոքր բարձր։ Ազգություն, քաղաքացիություն։ Ազգություն, ազգություն և քաղաքացիություն։ Հայաստանի քաղաքացի։ Ինչ կրթություն ունեք։ Բարձրագույն։ Աշխատում եք։ Ոչ։ Ձեր առողջական վիճակը նորմալ է։ Կարծում եմ նորմալ է։ Եթե թույլ տաք, մենք մի հատ էլ ստուգենք ընդհանրապես։ Ինչպես։ Եթե թույլատրեք, գնանք մի հատ էլ ստուգվենք, դա ընդհանրապես ասել։ Ես այդպիսի հարց չեմ բարձրացնում, ուղղակի որ Դա որտեղ եք փաստացի բնակվում և որտեղ եք հաշվառված, հասցեներ ասեք։ Բնակվում եմ Կոտայքի մարզի Ջրվեժ համայնքի, կարծում եմ, եթե չեմ սխալվում, Ազատությունը, հա։ Նշված է Անկախության փողոցի 1 հասցե։ Այո, այո։ Այդ հասցեով և փաստացի բնակվում եք և դրան հաշվառված եք։ Բնակվում եմ։ Ստացել եք մեղադրական եզրակացության պատճենը։ Այո։ Ստացել եմ։ Այո։ Դա շնորհակալություն, կարող եք նստել։